Սերժ Սարգսյանի հաղթանակը լինելու է քրեական աշխարհի հաղթանակը։ Սերժ Սարգսյանի հաղթանակը լինելու է թոխմախի մհերի, մղչանի մկան, չորնի գագոյի, կրակեմ հրաչի, ներսիկի, դոդի գագոյի, նեմեց ռուբոյի, լվիկ սամոյի։ Եթե ես մոռացա, կարող եք դրանց գումարել։ Միևնույն է, ինչ էլ գումարեք, դրանք բոլորը մականունավոր մարդիկ են լինելու։ Սերժ Սարգսյանի շրջապատում ոչ մի նորմալ անունով մարդ չկա, և վստահ եղեք, Սերժ Սարգսյանի նախագահությունը լինելու է քրեական այս մականունավոր մարդկանց իշխանությունը։